Մի ազրև ոտ ուշքի շեր, մռայլոտ խավարաստղեր, եպ տղեն փորձես քնի, անհանգիստ էր չել կարում, ընկերուհուն էր հիշում, աչկի առաջ հայտնվում, ու մի ասին գրկվում, ազրևին էր կոպարում, ու մի ամիտ էր թրավ, գորալով ինձ օգնեցեք, ընկերուհուն էր տեսել, հիվանդանոց էր ընկեր, ընկերուհու դուն զանգեց, փոքր քուրը վերցրեց, ուրաքուրը դարձրեց, հիվանդանոցը ասեց, թողում էր տղեն վախից, դուրս վազեց մի անգամից, նստեց մեքենան վախով, ու դեպ հիվանդանոց, ընտավ ներսնակ գորալով, բժիշկները մոտեցան, հանգստացին ծիներան, ու բուն թեմային անցան, լողում էր տղեն լացում, ինձ ասեք խնդրում եմ ձեզ, սիրտս էլ չի դիմանում, բժիշկները ասեցին, նա ուներ սրտի արատ, ամբողջ ուշով փորձեցինք, սակայն նա չդիմացավ, ընկերուհիդ մահացավ. Ուր ես իմ սեր քեզ, փնտրում եմ դու չկաս, թողնելով մենակ իմ սրտում միշտ կմնաս, ուր ես իմ սեր, հավատում եմ որ կգաս քեզ սիրում.